Տղեք, եսի կարոչի թազա լետ, որ դետ նա անգեր, ու առաջի բացումը մեր ոնցի ծանում եմ ես, մի քիչ կաղկը խմա մոտես, բան ուժը, սերվեր ուժ բան եմ արել, ընգերը, կաչստվան ուժեղ ծրել եմ դրա համար, մտնեմ մի քիչ տուրցեն եմ գտեզվի։ Լավնա, չէ տղեք, ես էլ եմ ետացում էլի, լավնա, ես չէ հարցում, ես ասում էլ լավնա, էլի նույն կաման, նա մեր են սիրած աստավ, նա, բոստը, որը, ապետ ոշկելա վրես, ճոգիլ ես, այդ ասկը պրեմ այդ տաղա, դեմ եկտ, Հոշելը կյանք չմնի, հեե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 եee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 
Ուշում ցենս кайֆը թավ էլի։ Մենակ ես մից փփուլը չլիքը դա։ Всё, այսքանը, կապի վերջ։ Ասում կապի վերջ ամիկ։